6 հիմնական քայլ էներգետիկ կոլապսից փրկվելու համար։ Համաշխարհային տնտեսական ֆորումը զգուշացնում է, Մերձավոր Արևելքի պատերազմը խզել է մատակարարման շղթաները, առաջացնելով նավթի պատմական դեֆիցիտ։ Սա այն աշխարհատնտեսական առճակատումն է, որն այսօր ստիպում է պետություններին դիմել գոյատևման նոր բանաձևի։ Հեռավար ուսուցում եւ աշխատանք, շենքերում էներգախնայողություն, անցում հասարակական տրանսպորտի, պետական ուղևորությունների սահմանափակումներ, գնային վերահսկողություն եւ անգամ էներգախնայողության արշավներ։ Մի շարք երկրներ այս մեթոդներին են դիմել։ Արդյոք այս ժամանակավոր միջոցառումները բավարար են գլոբալ ճգնաժամը կանգնեցնելու համար։ Մերձավոր Արևելքում պատերազմը առաջացրել է համաշխարհային էներգետիկ եւ ապրանքային շոկ, ամենախոշորը երբևէ։ Հորմուզի նեղուցի խափանումը հատկապես կարևոր գործոն է, քանի որ դրա միջոցով անցնում է հում նավթի 34%-ը, վերամշակված արտադրանքի 90%-ը եւ բազմաթիվ այլ ապրանքներ։ Սա լուրջ իրավիճակ է արդեն նկատվող եւ շարունակվող ազդեցություններով ու մեծ անորոշությամբ։ Արդեն հիմա զգացվում է ազդեցությունը էներգակիրների գների վրա, նաեւ դրա շղթայական հետևանքները այլ ապրանքների գնաճի, տնտեսությունների եւ նույնիսկ պարենային մատակարարումների վրա, քանի որ կազդի պարարտանյութերի գնի վրա։ Թե արդյոք ձեռնարկված միջոցները համարժեք են ճգնաժամի ծավալին, դեռ պարզ չէ, բայց կարևոր է պատրաստվել անորոշությանը։ Չկա մի լուծում, որը կարող է իրավիճակը շտկել։ Յուրաքանչյուր երկրի էներգետիկ իրավիճակը, ֆինանսական հնարավորությունները տարբեր են, նկատում է Էսպեն Մեհլումը։ Երկարաժամկետում ավելի շատ հարմարվելու հնարավորություններ կան, բայց նաև կարճաժամկետում կարելի է կիրառել տարբեր միջոցներ։ Առաջին պաշտպանական գիծը սովորաբար էներգախնայողությունն ու արդյունավետությունն են։ Որոշ երկրներ նվազեցրել են էներգիայի պահանջարկը, խրախուսելով կամ պարտադրելով հեռավար աշխատանք։ Կան երկրներ, որոնք խթանում են հասարակական տրանսպորտից օգտվելը, օրինակ Ֆիլիպինները եւ Լիտվան։ Որոշ երկրներում կիրառվել է վառելիքի ռացիոնավորում, ինչպես Շրի Լանկայում եւ Բանգլադեշում։ Այլ երկրներ օգտագործում են սուբսիդիաներ, գների սահմանափակումներ կամ ճշգրտման մեխանիզմներ, օրինակ Նորվեգիան նվազեցրել է բենզինի հարկերը, իսկ Ճապոնիան կիրառել է գների կայունացման մեխանիզմներ։ Միջազգային էներգետիկ գործակալությունն ու անդամ երկրները համակարգել են նավթի պաշարների մեծ բաց թողում ճգնաժամի սկզբում։ Բացի այդ, երկրները տարբեր մակարդակի վառելիքի պաշարներ ունեն եւ հարց է առաջանում, որքան ժամանակ դրանք կբավարարեն։ Որոշ ընկերություններ, օրինակ ավիաընկերություններ, կրճատել են թռիչքները։ Հորմուզի նեղուցի արգելափակումը որոշ երկրներում ընդհուպ մինչև 100% բենզինի եւ դիզվառելիքի թանկացման է բերել, նկատում են փորձագետները, հավելելով, տվյալ պարագայում խնայողության անցնելը տարբերակներից մեկն է։ Բայց թերևս խնդիրը ավելի երկարաժամկետ է, ու ընդ որում պետք է նշել, որ խնդիրը չի վերաբերում միայն Հորմուզի նեղուցին եւ չի վերաբերում միայն էներգակիրներին, հա։ Օրինակ Հորմուզի նեղուցի շրջափակումը ցույց տվեց, որ կտրուկ ազդեցություն է դրսևորվում նաև պարարտանյութերի շուկայի վրա, հա, կտրուկ ազդեցություն է դրսևորում նաև այնպիսի արդյունաբերական շուկայի վրա, ոնց որ ասենք պղնձի մշակումն է, այսինքն տարբեր ոլորտների կախվածությունը մեկ մատակարարներից, այս մատակարարման շղթաների կենտրոնացվածությունը որոշ օղակներում համաշխարհային տնտեսությանը բավականին խոցելի է դարձրել նման սահմանափակումների նկատմամբ։ Ամիսներ առաջ Համաշխարհային տնտեսական ֆորումը հրապարակել էր զեկույց, որում աշխարհաքաղաքական հակամարտությունները համարվում էր գլխավոր ռիսկերից մեկը, եւ այժմ փաստացի Մերձավոր Արևելքում դրանց են ականատես լինում։ Առաջիկայում հիմնական անորոշությունները կապված են այս ճգնաժամի տևողության հետ, նկատում է Էսպեն Մեհլումը, հավելելով, կարևոր է թե երբ կվերաբացվի Հորմուզի նեղուցը, ինչ պայմաններով։ Միաժամանակ էներգիայի եւ այլ ապրանքների գների աճը կարող է բերել գնաճի եւ տոկոսադրույքների բարձրացման, ինչը կուտակային ազդեցություն կունենա տնտեսությունների եւ մարդկանց վրա։ Երկարաժամկետում կան նաեւ այլ ռիսկեր, նոր հակամարտությունների հավանականություն եւ կլիմայական ռիսկեր, որոնք արդեն ազդում են տնտեսությունների, ընկերությունների եւ մարդկանց վրա։ Աշխարհը սկսել է ավելի լուրջ վերաբերվել էներգետիկ անվտանգության կարեւորությանը։ Ինչ վերաբերում է Հայաստանին, մեր երկիրն ըստ Նարեկ Կարապետյանի որոշակի առումով պարզ է ներկաշոկերից։ Բայց ամեն դեպքում մենք շարունակում ենք տեսնել որոշակի ազդեցություն, ինչպես ասենք բենզինի շուկայում գների բարձրացումը, հեղուկ գազի շուկայում այն ազդեցությունները, որոնք դրսևորվում են վերջին օրերին, այսինքն որոշակի ազդեցություններ մենք եւս կրում ենք եւ դա բնական է, որովհետեւ համաշխարհային շուկաները, այսինքն շուկաները, էներգետիկ շուկաները, դրանք գլոբալ են եւ երբ օրինակ Քաթարը, որը հեղուկ գազի գլոբալ մատակարար է,
իր առաջարկի սահմանափակումների է բախվում, դա աշխարհի որոշակի մասերում դեֆիցիտ է առաջացնում հեղուկ գազի եւ բնականաբար ամբողջ շուկայի վրա ի վերջո անդրադառնում է, եթե չանդրադառնա, ասենք, մեկ շաբաթվա ընթացքում, անդրադառնում է հաջորդ շաբաթվա ընթացքում, որովհետեւ շուկաները ամեն դեպքում ճշգրտվում են։ Համաշխարհային տնտեսական ֆորումը Հայաստանի վերաբերյալ առանձին գնահատական չունի, բայց նշում են, կարևոր է, որ կառավարությունն ու մասնավոր հատվածը միասին վերլուծեն իրավիճակը, մշակեն պլաններ եւ ընտրեն արդյունավետ միջոցներ, ինչպես կարճաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ հեռանկարում։ Երկարաժամկետ լուծումները կարող են ներառել ներմուծման աղբյուրների դիվերսիֆիկացիա, տնտեսության էլեկտրիֆիկացում եւ համակարգային էներգաարդյունավետության բարձրացում։ Կարճաժամկետում հնարավոր են պահանջարկի կառավարման եւ խնայողության միջոցներ։ Կարևոր է նաև մտածել վառելիքի պաշարների կառավարման եւ ապագա ճգնաժամերի համար դրանց ձևավորման մասին, եզրափակում է Համաշխարհային տնտեսական ֆորումի ներկայացուցիչը Նիկոլայ Ավետիսյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։